Стратегия экономического блицкрига не удалась. Վլադիմիր Պուտինը վստահ է, Մոսկվան իր տնտեսական բարձր իմունիտետի շնորհիվ դիմադրում է տնտեսական պատժամիջոցներին։ Արևմուտքը այդպես էլ չկարողացավ սանկցիաների ծանր բեռով ճնշել Մոսկվային, վստահ է Դաշնության նախագահը։ Վերջին շրջանում մեր տնտեսության համար հիմնական բացասական գործոնները եղել են պատժամիջոցները արեմտյան երկրների կողմից։ Դրանք մեր երկրի ֆինանսատնտեսական վիճակը արագորեն խարխլելու համար էին և կարող ենք ասել, որ տապալվել են։ Տնտեսագետները զարմացած են, թե ինչպես ռուբլին այդքան արագ կայունացավ, երբ ռուս-ուկրաինական պատերազմի սկզբում այն մի քանի անգամ կորցրել էր արժեքը։ Ռուսաստանի նախագահը նկատում է, թե պետ ռուսական արժույթը անհամեմատ կարգավորվել է, բայց գնաճը դեռ պահպանվում է։ Ապրիլի 8-ի դրությամբ Դաշնությունում 17.5% թանկացել են ապրանքները։ Ռուս տնտեսագետները կասկած չունեն, Եվրոպան ու նահանգները սանկցիաներով ամեն ինչ անում են, որ Ռուսաստանի բնակչությունը Պուտինի դեմ տրամադրեն։ Շատ եվրոպացիներ ասում են, որ իրենց պատժամիջոցների նպատակն է սովորական քաղաքացիներին համոզել, որ Պուտինն է իրենց խնդիրների պատճառը։ Զարմանալին այն է, որ պատժամիջոցները հակառակ ազդեցությունն են ունենում։ Էլիտան ու բնակչությունը համախմբվում են Կրեմլի շուրջ։ Իսկ Վաշինգտոնն ու Բրյուսելը պատժամիջոցների 6-րդ փաթեթն են պատրաստել Մոսկվայի համար։ Սպիտակ տան մամուլի խոսնակն ասել է, որ գործընկերների հետ ամենօրյա ռեժիմով աշխատում են Ռուսաստանի դեմ սանկցիաների փաթեթները ընդլայնելու համար։ Մենք կշարունակենք ընդլայնել ռուսական տնտեսության դեմ մեր պատժամիջոցների թիրախները, լրացուցիչ մեխանիզմներ կմշակենք։ Պատժամիջոցների նոր փաթեթի թիրախը լինելու է հենց Ռուսաստանի էներգետիկ համակարգը, որից հսկայական կախվածություն ունի հին աշխարհամասը, երբ ապրիլի 1-ից Մոսկվան գազի դիմաց սկսեց ռուբլի պահանջել, եվրոպացիները սանկցիաների օբյեկտ դարձրեցին ռուսական կապույտ վառելիքը։ Մենք պետք է մտածենք էներգետիկ խնդիրների մասին։ Եվրամիությունը խելացի մեխանիզմներ է մշակում, որոնք ապագայում հնարավորություն կտան թիրախավորել ռուսական էներգետիկ համակարգը։ Իդեպ Ֆրանսիայի նախագահը հայտարարել է, որ իր երկիրը ռուսական գազի կարիքը չունի։ Ռուսական գազից 24% կախվածություն ունեցող երկրի նախագահն ասել է, որ ի տարբերություն եվրոպական մյուս երկրների, Ֆրանսիան կարող է ինքնուրույն լուծել իր էներգետիկ խնդիրները։ Հասմիկ Սերոփյան, Հայլուր։